հայաստանը մի վերջո պետք է ձևավորվի ունիվերսալ կոռուպցիա մարմին, որի ղեկավարի պաշտոնին առաջադրում էլի ընտրական խախտումների նման կարող է առաջադրում անել միայն ընդդիմությունը։ Հիմելի նույն բանն ասում եմ, բա ընդդիմությունը գա օգտագործի լծակը դառնա իշխանություն։ Այդ իշխանությունն է կդառնա ընդդիմություն, ինքը կստանա այդ լծակը, եթե այդ լծակը տենց օգտագործվում է, այսինքն մենք հավասարակշռություն կունենանք։